Մարդ, ով Շարլ Ազնավուրի հետ հավասար վերապրել է նրա գործերը, թարգմանելով նրա գործերը։ Դիմավորեք, Արեք հրատարակչության տնօրեն, թարգմանիչ Սամվել Գասպարյան և Շարլ Ազնավուրի մասին ամենաշատ ռեպորտաժներ պատրաստած Հասմիկ Առաքելյան։ Ներս եկեք։ Ոնց եք։ Հրաշալի։ Շատ շնորհակալ եմ, որ տաղավարում եք ինձ հետ միասին այս ժամին և միանգամից ձեր շնորհավոր եմ նոր գրքի լույս տեսնելու կապակցությամբ մայիսի 22-ին։ Այո, գրքի հանդեսի եղավ։ Հայրս, այդ հսկան։ Ինքը, եթե կարելի ասեմ, ինչ գիրք է, հա, ինքը նովելների ժողովածու է, փաստորեն իր առաջին գեղարվեստական գործն է Շարլի, ցավոք և Վերջին, որովհետև երկրորդը չունեցավ ինքը։ Եթե չհաշվենք նախկին 5-6 գրքերը, որը ինքնակենսագրական են, նորից էլի գեղարվեստական իհարկե, բայց սա զուտ գեղարվեստական է, եթե կարելի այդպես ասել։ Այսինքն ինքը մտել է գրողների տարածք ու լուրջ գրականության տարածք է մտել, նովելի ժանրն էլ բավականին բարդ է ինքը, և ես կարծում եմ, որ եթե շարունակեր ինքը կամ սկսեր որպես գրող, ինքը շատ մեծ գրող կլներ Ազնավուրը։ Դե կարող ենք նաև փաստել, որ մեծագույն պոետ է եղել, չէ, հենց միայն իր երգերի, մեծագույն պոետ, իհարկե, ինքը չնայած ինքը չի համարում իրեն բանաստեղծ, բայց շատ լուրջ բանաստեղծ է ինքը, եթե երգերի տեքստերը վերցնում ենք, որոնք ինքն է գրել, շատ լուրջ բանաստեղծ է ինքը, շատ լավ, և ինքը գիտի, որ, այսինքն գիտի, իհարկե գիտի, բայց նաև հայտարարում է, որ երգերիս տեքստերը շատ լավն են իմ, համեմատած մյուս երգիչների տեքստերի հետ, որտեղ երևի գերիշխող երաժշտությունն է, իսկ այստեղ նաև տեքստը, տեքստերն էլ շատ լավն են իր, ոնց որ բրելի տեքստերը, նոր խոսում ենք, բրելին էլ շատ լավ տեքստեր են, և իրենը Ազնավուրին, շատ լավ տեքստեր են Ազնավուրին։ Մի անգամից սրտին դիպչող։ Դուք խոսեցիք 6 գրքերի մասին, արդեն պարոն Գասպարյան, և Newmag-ի նախաձեռնությամբ, եթե չեմ սխալվում, 5-ը արդեն հրատարակվել են, և սպասվում նաև 6-րդը։ Գիտեք, Newmag-ը ես անընդհատ ասում եմ և կկրկնեմ անընդհատ, չեմ վախենա կրկնությունից, որ շատ մեծ գործ է անում Newmag-ը։ Newmag-ը արդեն հրատարակել է 5 գիրք Ազնավուրից, ինքնակենսագրականները 4 և սա արդեն գեղարվեստական գիրք, կա ևս մեկ ինքնակենսագրական, որը լույս կտեսնի երևի հոկտեմբերին, հա, այդ 6-րդը, որը թարգմանել է Համլետ Գասպարյանը, և պատրաստվում է հրատարակել բոլոր երգերը Ազնավուրի։ Դա շատ մեծ գործ է, շատ-շատ մեծ գործ է։ Շատ մեծ թվի մասին է, չէ խոսքը։ Խոսքը գիտեք ինչ թվի մասին է, ես հաշվեցի, օրինակ 541, եթե շատ հստակ լինենք, 541 երգ է, բայց Ազնավուրը երկու այդքան ունի, բայց ինքը իր ժողովածուի մեջ, որը ինտեգրալ է կոչվում, այսինքն երկերի ժողովածու, այդպես, հա, իր այդ ժողովածու մեջ դրել է 541 երգ, իր ընտրությամբ, իր երկերն են, իր երկերի տեքստերը, և Newmag-ը պատրաստում է թարգմանել մինչև կարծեմ 100-ամյակի օրը, դա ես համարում եմ մեր շնորհակալության մի մասի վերադարձ է Ազնավուրի, որտեղ Ազնավուրը մեզ համար շատ մեծ բան է մեր ժողովրդի համար, մեր այցեքարտն է ի վերջո, չէ՞ ինքը։ Ու զարմանալի է, որ մինչև հիմա Ազնավուրի գրական ժառանգությունը չկար հայերեն, թարգմանված և իսկապես հրաշալին նախաձեռնություն է, Newmag հրատարակչությունը խոստացավ մինչև Ազնավուրի 100-ամյակը, Ազնավուրի գիրը փոխանցել հայերեն, փոխանցել հայ ընթերցողին, և իսկապես սա հրաշալի նախաձեռնություն է, որովհետև ես կարծում եմ, որ այո, Ազնավուրը շատ սիրված է, Հայաստանում Ազնավուրին
անունը նույնիսկ մեծ հույզեր ու ապրումներ է արտնացնում յուրաքանչյուր հայ մոտ, բայց Ազնավուրին գիտեն ամբողջովին։ Նա մեր օրերի, ես կարող եմ ասել վստահաբար, մեր օրերի փիլիսոփաներից մեկը կարող է լինել, որովհետև իսկ դու մանրամասնորեն ուսումնասիրում ես նրա միտքը, նրա ապրումները, նրա հույզերը, աշխարհայացքը, ընկալումները, դու նայում ես, դու հասկանում ես, որ շատ բան ունես նրանից սովորելու ու դա հասարակ ինչ-որ բան չէ։ Ազնավուրը քեզ փոխանցում է կյանքը սիրելու, ավելի լավատես լինելու իր հմտությունները, եթե դու բաց ես դա անկալել։ Ես եւ շնորհավորում եմ, եւ շնորհակալություն հայտնում ձեզ։ Սա իսկապես մեծագույն աշխատանք է Newmag-ի ամբողջ թիմին, եւս ողջունում եմ, շնորհակալություն հայտնում, եւ հուսով եմ, որ այո, սա հենց շատ-շատ մարդկանց ավելի հասանելի ինֆորմացիա կլինի ու մարդիկ ավելի պատկերավոր պատկերացում կունենան մեր լեգենդի մասին։ Այո, գիտեք, Ազնավուրը, մենք հիմնական ֆրանսերեն չիմացողները չէ, մեր հանդիսատեսի ինտերցիոնների հիմնականում երաժշտությունն է լսում, բայց չէ որ Ազնավուրը նաև բանաստեղծ է, քեֆ որ այդ երկուսը իրար այդ Newmag-ի շնորհիվ կլսի, չէ, նոր արդեն ինքը ամբողջական, չէ՞։ Բացա IT-ի նոր Ազնավուրը։ Այո, այո, այո։ Պարոն Գասպարյան, ես գիտեմ, որ դուք նաև հանդիպումներ եք ունեցել Ազնավուրի հետ ու շատ վաղուց, հա, թարգմանում եք նրա ստեղծագործություններն, աշխատանքները, ուսումնասիրում հենց Ազնավուրին։ Այդ ինչպիսին է Ազնավուրը նաև գրքերից ու երկերից դուրս, հենց դեմ դիմաց։ Գիտեք, օրինակ իմ տեսած Ազնավուրը, ես այդպիսի մարդ, շատ քիչ եմ հանդիպել, որ լինի այդքան մեծ ինքը, հա, եւ այդքան սովորական։ Գերեւի բոլոր մեծերն էլ այդքան սովորական են, ի վերջո գերեւի դա է գաղտնիքը, Բայց ես օրինակ Սերգեյ Մերգելյանը հետ եմ հանդիպել, նայել էր շատ հասարակ։ Ես երկուսին նմանացնում եմ իրար շատ։ Ազնավուրը, դու եթե հանկարծ հայտնվեիր իր շրջապատում, ոնց որ ես հայտնվեցի, հա, այնքան քեզ մոտ էր թողնում, որ դու չէիր հասկանում, օրինակ ես իմ անունից եմ ասում, ես չէի հասկանում, որ ես մի մարդու հետ եմ շփվում հիմա, որ հետագայում, եթե հիշեմ, պիտի զարմանամ, ախր դու այն ժամանակ ոնց չէիր հասկանում, թե ում հետ ես էլի շփվում, չէ՞, այդքան մոտ էր թողնում ինքը քեզ, այնքան մոտ, որ ես ասում եմ, մի անգամ ասել եմ, հիմա չկրկնեմ, բայց ես իրեն համարձակություն ունեցա ասել, որ քո այս երգը լավը չի։ Որ մեկ դեր եղել։ Չեմ ուզում ասել, չէ, իսկապես, որտեղ ինքը ասեց, «Խել արես», ասեց, «Իմ ամենալավ երգն է դա»։ Այսինքն, ինքը այնքան մոտ էր թողնում իրեն, որ դու կարող ես քեզ այդպիսի բաներ թույլ տալ, էլ այդպիսի շրայլություններ թույլ տալ։ Հետո սովորելը նոր, որ ասեցիք, հա, սովորելը, գիտեք ինչքան բան կարելի է սովորել Ազնավուրից, եւ որպես երգիչ, եւ որպես երիտասարդ, եւ որպես մեծահասակ, ընդհանրապես կյանքի դասեր, ես շատ դասեր եմ սովորել իրենից, այս գրքերի ժամանակ, գրքերը թարգմանելու ժամանակ, հա, ինքը ասում է, ձեր ուղեղը պիտի անընդհատ աշխատեցնեք, դուք պիտի լեզու սովորեք։ Գիտեք, որ ինքը 80 քանի տարեկանում սկսել է չինարեն սովորել, որ հոչի ուզել, որ չինարեն, ինքը գիտե, որ ուղեղը պիտի ծանրաբեռնի, որպես 89 տարեկանում գիրքա գրել ինքը, կարողանա։ Այո, նա ասում էր, ես ամեն օր բարարան եմ կարդում, բարարաններ եմ կարդում, որովհետև չես կարող դու անդադար ստեղծագործել և ասել սիրո մասին, ի վերջո ինչ էլ գրում ես, դուրս է գալիս սիրո մասին, չես կարող անդադար նույն բառերը օգտագործել, ես սիրում եմ, դու սիրում ես, և այսքանը։ Եվ նույնիսկ հարցազրույցներից մեկի ընթացքում Ազնավուրը պատմեց, որ իր երկերից մեկը, իր թարգմանիչներից մեկը թարգմանել էր իսպաներեն, ավեք բղնդու նոստալժի, հա, իր վերջին ալբոմի առաջին երգն է, եկել էր թարգմանիչը, նրան ասել էր, որ բղանդը նոստալժին, բղան բառը էսպես պետք է թարգմանեն, քանի որ նույնությամբ իսպաներենը չունի այդ բառը,
Ազնավուրը ասում է, գնացի, պահարանիցս բերեցի վառարանը, բացեցի, ասե, ահա, սա ինչ է, ասում է, բարկացած թողեց գնաց։ Հասմիկ, ես գիտեմ, որ դուք նաև վերիֆիկատորն եք այս գրքի։ Եվ վստահ եմ, հենց հիմա մեր հեռուստատիտողին շատ հետաքրքրում է, ինչ ասել է վերիֆիկատոր գրքի։ Գրահրատարակչության մեջ տերմին է, բայց եթե բառն եք ուզում բացատրեմ, վերիֆիե, ստուգել, բառն է, վերիֆիկանտ, ասիկա։ Եվ դուք ստուգում եք ինչը, իսկությունը գրքում հայտնված ինֆորմացիայի… Վերիֆիկանտը կարդում է, ուսումնասիրում է ամբողջ գիրքը, որպեսզի վրիպակտեր հանկարծ այնտեղ չլինեն, բաց թողնեն։ Իսկ մասնագիտական տերմինոլոգիայի մասին թե ուղղաբանական, այո, ֆորմաբանական շտկումներ, որ շատ լուրջ գործ է դա։ Շատ լուրջ գործ է, որ ես օրինակ որքան գիտեմ, ոչ մի հրատարակություն չունի ես որ այդպեսի։ Բայց թույլ տվեք նաև նշել, որ պարոն Գասպարյանը այնքան ճշգրտորեն, այնքան Ազնավուրյան է թարգմանում, լեզուն իմանալը մեկ բան է, միտքը, հոգին, շունչը, ջիղը, նյարդը փոխանցելը լրիվ մեկ այլ բան։ Եվ ես կարծում եմ, որ մենք բոլորս պետք է այսպես փայփայենք, մեծարենք պարոն Գասպարյանին, որովհետև սա լուրջ գործ է, կարողանալ փոխանցել այն, ինչ ասել է Ազնավուրը, չձևափոխել, իրենից ավելորդ բաներ չավելացնել, այսինքն, ինչպես կարդում ես ֆրանսերեն, այդ տպավորությունը դու ստանում ես, և իմ պարագայում սենց շնչառությունը տեղ բացվում, որտև սիրո անսահման մեծ չափաբաժին է ստանում, այ նույնը փոխանցել է հայերեն պարոն Գասպարյանը, ինչի համար բազմիցս նրան շնորհակալություն եմ հայտնել, ու հիմա ևս մեծ անգամ ուզում եմ ասել։ Ես շատ փոքրիկ հատվածներ եմ հասցրել ընթերցել, բայց այո, վերապաստեմ, որ այդ Ազնավուրյան անմիջականությունը, անկեղծությունը ու քաղցրությունը, հումորը, խոսքի, այո, հումորը, այո, հումորը հենց երկերի մեջ հումորը։ Եվ այստեղ ես տեսնում եմ կազմի վրա նաև կա ուրեմն QR կոդ, որը կարծում եմ սկանավորելու դեպքում արդեն 21-րդ դարի տեխնիկական հրաշքները մեզ լսելու հնարություն կտան Շարլ Ազնավուրի «Մնաղ» երգը, Էրիկ Կարապետյանի կատարմամբ, շատ գեղեցիկ է ստացվել, ես արդեն հասցրել եմ լսելու վայելել, երգի թարգմանությունը եւս ձեռնի պարոն Գասպարյան։ Այո։ Երգի թարգմանությունը վաղուց էի արել, իհարկե շատ վաղուց եմ արել, երևի 80-ականների վերջերին, որտեղ երբ որ ինքը եկավ 89-ին, ես իրեն մի քանի երգեր ցույց տվեցի Ազնավուրին, այդ թվում նաեւ այդ էր, այսինքն արել էի արդեն։ Ես ուղղակի քեսել եմ զարմանում, որ իսկապես լավ է ստացվել, պատահական է ստացվել։ Դուք համեստություն եք անում, պարոն Գասպարյան։ Չէ, լավ է ստացվել, իսկ որ ասում եմ համեստություն եմ անում, արդեն նա համեստություն է, չէ, երբ որ ես եմ ասում։ Բայց իսկապես լավ է ստացվել, ստացվել է ուղղակի, բայց երաժշտությունը, երբ որ գրվեց Էրիկի, չէ, Էրիկի կատարմամբ, ես երբ որ լսեցի, իմիջիալից այդտեղ հասկացա ես ավելի շատ, հասկացա, որ լավ է ստացվել, որ երբ որ երգվեց ինքը երգի հետ, էլի, հա, մինչև այդ ինձ ասում էին, որ լավն է, ես էլ գիտեի, որ լավն է, բայց երբ որ երգվեց, այդ դեպքում ես հասկացում իսկապես լավ է ստացվել, որովհետև օգնեց Էրիկը իր երգելով, իր մատուցմամբ, և շատ հետաքրքիր էր, որ ես սկզբից չհասկացա, որ ես սկզբից թարգմանությունն էի լսում, երկու անգամ լսեցի թարգմանությունը, հետո ասի, բա Ազնավուրը, ոնց որ նման չէր Ազնավուրի, երբ որ սկսեցի նայել արդեն այդ երաժշտության, հա, բանով, երբ որ նայեցի, տեսա, որ բայց կա Ազնավուր, խորքում Ազնավուր, ներսում Ազնավուր է, և դա նաև, դա արդեն իհարկե կոմպոզիտորի շնորհքն է, չէ, շատ լավն է մարդինը, շատ լավ է արել, գործիքավոր, շատ լավ է գործիքավոր, շատ գերեզմանի է, հիանալի է ուղղակի, եթե շարունակեն, կարծեմ ուզում են շարունակել, հա, երգերի, և եթե մնան այդ ոճի մեջ, որ և Ազնավուր, և ինքնուրույն, հա, ոնց որ թե, բայց շունչը կա, միանշանակ Ազնավուրյան շունչը կա, խորքը, ամենակարևորը խորքն է, խորքում կա Ազնավուրը, և եթե այդպես գանք, մենք կունենանք նոր որակի Ազնավուր։ Միանշանակ։ Եվ ասեմ ավելին, բազմիցս թե իր ինքնակենսագրականներում, թե հարցազրույցների ընթացքում նա հաճախ էր նշում, որ չի կարելի կապ կել որևէ արտիստի,
այդտեղ տվյալ երկիչը կորցնում է իրեն, իր եսը, իր կերպարը եւ նա բարկանում էր, իրեն դուրս չէին գալիս, երբ որ իրեն կապկում էին, այնպես որ կարծում եմ, եթե նա մեզ հետ լիներ, լսեր այս երգը, կարծում եմ խիստ չէր մոտենա եւ նրան դուր կգար։ Շնորհակալ եմ շատ ձեզ, որ եղաք տաղավարում, շատ շնորհակալ եմ ձեզ ձեր կատարած ֆանտաստիկ ու մեծագույն աշխատանքի համար, Newmag-ի ամբողջ թիմին եւս միանշանակ ու սպասում եմ նաեւ 6-րդի արդեն հրատարակմանը։ Շատ շնորհակալ եմ եղել այստեղ, բայց ես ձեզ համար ունեմ նվերներ, դեռ չենք գնում։ Իմ գործընկեր Ashley Holmes Toy կողմից այս շատ սիրուն նային աքսեսուարները սիրով փոխանցում եմ ձեզ եւ նաեւ Զեղչի քարտեր գրքին ձեզ համար, գնում եք Ashley Holmes Toy, ասում եք, որ սա փոխանցել է Ներսեսը։ Շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Կգնանք անպայման։ Ես եմ շատ շնորհակալ, կհանդիպենք արդեն 6-րդի լույս տեսնելուց հետո։ Անպայման։ Շնորհակալություն։